Մեր հյուրերն են ռեժիսոր Զորիկ Հովսեփյանը, ֆիլմի գլխավոր դերասանուհին Անի Մովսեսյանը եւ գլխավոր դերակատարը դերասանը Արմեն Գևորգյանը։ Բարև ձեզ։ Ուրախ ենք ձեզ բոլորիդ ողջունել Զորիկ մեզ ջան, էս մոտ։ ինչ էր։ Եվ սկսենք մինչև Լուսինեն ոգևորությունը կանցկացնի։ Նախ շնորհավոր ենք, որովհետև արդեն ամեն ինչ պատրաստ է, Հարմար արդեն հանգիստ եք, տեղավորվել։ նկարահանվել է, մոնտաժը ավարտվել է։ Իհարկե։ Այսինքն կազմ պատրաստ, սպասում եք պրեմիերայի օրվան։ Կարելի է իմանալ, նախ ասեմ, թեման ավելի միստիկ է եւ Ինքը իմ համար, կներեք, կոնկրետ դրամա է։ Ուղղակի իր գործողությունները շատ արագ են զարգանում, ու իր ֆորմատը Հայաստանում տարբերվում է, թե գիրքը, թե ֆիլմը։ Բայց նենց չի, ես հանճարեմ, աշխարհում առաջի անգամ ինչ-որ նոր բան եմ արել, չէ, տենց չի։ Չէ, այսպիսի թեմայով, օրինակ, Ուղղակի, հա, բազմաթիվ ես ֆիլմեր են ես ամբողջ միշտ ինչ աշխարհում։ որ սիրում եմ կամ քննադատում եմ, որպես հանդիսատես եմ վերաբերում։ Օրինակ, ես ինչպիսի ֆիլմ կուզենամ գնամ էկրանին նայեմ եւ հաճույք ստանամ, ինձ հետաքրքրի, կամ ինչ թեմաներ են այսօր ինձ հետաքրքրում, դրանց միջոցով արտահայտվում եմ, Դե իմ եթե ասելիքս եմ ասում։ Եթե լինեմ անկեղծ, ես ծանոթ չեմ թեմային, ու թույլ տամ ինձ կարծիք ասել, մեկ անգամ տրեյլերն եմ տեսել, երեկ էի մտածում մինչև ձեր այստեղ գալը, հասկացա, որ միտքը ու թեման ավելի առաջ է անցել, քան տեխնիկական իրագործումը ֆիլմի, կարծում եմ իմ խոսքը Եկեք հասկացաք։ տրեյլերը տեսնենք, մենք Եկեք էլ հասկանանք, էլի, ինչ ես դիտենք, ասում։ ես Հա, եկեք, սիրո։ գիշերն էլ մտածում էի, որ այսօր այս թեմայի մասին խոսելու ենք ու տրեյլերը հիշեցի ու այդ եզրակացությունը ինձ համար արեցի, մինչև չդիտենք ֆիլմը ամբողջությամբ, չեմ կամ փոխի կամ մնա նույն կարծիքին։ Դիտենք տրեյլերը ու մեր դերասանների հետ էլ սիրով կշփվենք, գնացինք առաջ։